Բարև ձեզ, իմ անունը Էդուարդ է, ես ապրում եմ Կրասնոդար, ուզում եմ ձեր հետ մի քանի բան կիսվեի, հասկանայինք ինչ է կատարվում, ձեզանից խորհուրդ էի ուզում, ուզում հասկանամ ոնց անենք, ինչ անենք, որ այսօրվա վրա մենք կարողանանք նենց անենք, որ մեզ լավ լինի, միանանք իրար, չգիտեմ դա հրաշք է, հրաշք չի, բայց միանալը պետք է, ու եթե սկսենք մենք մեր երազանքին օգնենք, մեր երազանքը կհասնի մեր նպատակին։ Այսօրվա վրա մեր հայ համայքը Ռուսաստանով մեկ, հայ համայքի մեծն էլ Արա Աբրամյանն է, ոչ մի գործողություն չեն անում նրա համար, որ մեզ բոլորիս միացնեն, մեզ բոլորիս սարքենենց, որ մենք լինենք հզոր։ Ես չգիտեմ հիմա ոնց կլինի մեր ապագան հետագայում, բայց լավ բան չեմ տենում, ու տենում եմ, որ այսօրվա վրա ամեն տեղ մեր հարգանքը ցածրանում է, ու ամեն անգամ մենակ իջնում է, ցավոք սրտի դա շատ վիրավորական է, իմ համար է դա շատ դժվար է ամեն ինչը տենալը, ես Ռուսաստանում ստե 83 թվից իմ հերն ու մերս բերել են, հայր ու մայրս բերել են, ստե 83 թվից ապրում եմ ես, ստեղ հիշում եմ, որ մեկ ասում էր հայ ծանոթ ունենք, մենց էր հպարտանում, մեկ ասում այ աղբեր, ասում է, ես էր ընգեր ունեմ է մոտիկ, ընգերություն եմ անում, նենց էր հպարտանում, ոնց որ թակավորիտ ընգերություն անում, այդ ենց հարգանքներ ունեինք, տարիներով մեր հարգանքը փչացրին, այլ ազգերը, ասեմ, մեր հայրը չէ, այլ ազգերը, որտեղ անում մի ուրոտ, ես ուրիշ ձև չեմ կարի մարդկանց ասեմ, իրանք այդտեղ են իրազում, մի բան անում են, թուրքը, վրացիա շատ է, թուրքի մո ազերները, մի բան անում են, ասում ենք հայ ենք, ասում ենք հայ ենք, բազար մի բան անեն ես են, մեկին կծում էին, մեկին բանանանում խապում էին, ասում են հայ են, ես չեմ ասում, որ մեր հայրն է չէին անում վատ բաներ, բայց շատ քչերը, ույդ հարգանքը տենց ընգավ էլի տարիներով, դեմ այն չուրա, հետո մենք նորից մեր հարգանքը հետ բերինք, այսօրվա վրա նորից մեր հարգանքը խորում է, ինչի որտև շատերը մեր վրա խնդում են, որտև այսօրվա վրա, որ մենք միանանք իրար ուժ դառնանք, մի բան անենք մեր հայրենիքին, մեր հայրին սփյուռքի կապչուն իրար օգնենք, բան անենք, մենք մտածում ենք ոնց այսօր փող աշխատենք, ու մեզ տենալով մարդիկ եղել է, որ խնդում են մեր վրա, ծիծաղում են, հրհրում են, ինչի համար, որտև ես նոր եմ վերադարձի Հայաստանից, մենք մեր եղբայրներով հավաքեցինք օգնություն մեր հայ զինվորներին տանենք նայինք, բադա ճիշտ է, որ մենք Կրասնադարից հավաքենք, տանենք մեր հայ զինվորին օգնենք, դա էտ է Ռուսաստանում, որ պետք արվեր, պետք է մեր հայ համայք աներ առաջինը, մեզի հավաքեր, մեզ ասեր սենց բան պետք անենք ու տաներ աներ, ոչ թե մենք իրանց գործողություն անենք, կրվի ժամանակ էլ մենք էտ ամեն ինչը արեցինք մեր խումբով, մենք Կրասնոդարսկի կրայում ունենք խումբ, կոչվում է Բրատիա Արմյանի Արաքս, փակ գրուպայա, մենակ մեր հայերի համար է, 30% օգնությունը Հայաստանի գումանիտարնի, մենք մեր եղբայրներով հավաքեցինք, մեր ընտանիքներով, հայերով, Կրասնոդարսկի կրայի, ամեն մի քաղաքից մենք ունենք մեր եղբայրները, մեր խմբում կան, ու մենք այդ օգնություն տարանք, 30% գումանիտարն է օգնությունը, որ մտել է լրիվ աշխարհում մեկ Հայաստան, մի հատ գրուպա Կրասնոդարսկի կրայից ուղարկել է, բայց մարդիկ, որ իմանենք խնդան,
Ես մինիստրն հետ խոսացի, ոնդե այդ հարցը տվեց իմ ասեմ, բախի, այսօր օրը մեր զինվորը տակ շորջ ունի, որ մենք պետք է բերենք տանք։ Պատասխանը ես ստացամ, չեմ ուզում ասեմ ինչ պատասխաներ։ Տես պատասխան պետք է չլներ։ Մեր ուրեմն հանրապետությունը չունի փողը, չունի հնարավորությունը, որ մեր զինվորներն այսօր տակ բայի։ Ես չեմ հավատում, բայց չեն անում, չեն ուզում անել, չեն ուզում ոչ մեկ օգնի, լրիվ հիասթափել են, ոչ մեկ չի ուզում, ոչ մանով օգնի, բայց մենք ոնց ենք ուզում մեր ազգը պաշտպանենք, եթե մենք դա չենք անելու, արեք ճիշտ ծրագիր դնենք, ճիշտ ուղությամբ ենք, խելացի մարդ պետք է լինի, որ այդ ամեն ինչը տենա, ես հասկանում եմ, որ այսօր օրը ընդ աթոռը կռիվ է այդ Հայաստան, բայց այդ աթոռը ուր ենք դնելու, եթե հողեր արդեն բաժնում ենք, այդ աթոռը հետո վաղը դնելու տեղ չունենալու։ Այդ էլ արեք մենք հասկանանք, էլի շատ բան կա խոսալու, այսօր որ կարանք խոսանք, ես չեմ ուզում ասեմ ով արե, ինչ արե, վատ արե, ով է մեղավոր, Փաշինյանն է, Քոչարյանն է, Սերժ Սարգսյանն է, ով է, բաբշե չեմ ուզում, դա ինձի հետաքրքիր չի, ինձի հետաքրքիրը ոնց կլինի վաղը, մեր ապագան, հետո ինչ ենք անելու, իմ երեխեքը, իմ ազգը ոնց ալինել, այդ անձի հետաքրքիր է սովա վրա, մենակ այդ է հետաքրքիր, դամարակ մենք հասկանանք ոնց պետք ալինի այդ ամեն ինչը, ինչ պետք անենք, մեր ամենը սխալենը, որ մենք այսօր մտածում ենք ոնց փող աշխատենք ամեն մեկս, բայց ամեն մեկս ասում մենք հայրասեր ենք, արեք իրար չխափենք էլի, մեզ զանգում են Հայաստանից, ասում են դուք ուղարկեք, մենք ստուց կառնենք, մենք փոխանցենք, ես չհասկացամ, ուրեմն Հայաստանը ունի, չի տալիս, ես հասկանում եմ, եթե Հայաստանը չունի, կարիք ունի, բայց չունի ընդ է, ուր դուս ճարի դաղի, չունի որ ճարի տա, ընդ է փողի խնդիր պետք է չնե, պետք է լինի, կա թե չկա այդի, իսկ ստացվում է ինչ, որ Հայաստան ունի, բայց ասում է դուք փող ուղարկեք, մենք կառնենք կտանք, բայց դա ճիշտ է, հենց այդ ժողովուրդը ով որ ունի ու չի տալիս, չի օգնում, հենց առաջի թշնամին է դա մեր, ինքը չի ուզում օգնի իր հայրենիքին, ուրեմն իմ սիրտը ցավում է, ես հայ եմ, ինքը հայ չի, սենց բաներով շատ բան կարելի է խոսալ, շատ շատ, ուղղակի հենց մեր թշնամին տենում է, որ ինքի արդյունքին հասավ, իսկ ինքի արդյունքին գիտեք ոնց հասավ, որ ինքը վերցրեց մեզի, անջտեց բոլորիս, մեր մեջ կասկած մցրեց, ամեն ուժեղ թշնամին մեր այսօրվա վրա, մեր կասկածն է, որ կասկածում ենք, բա փող ուարկեն կուտեն, փողը տանենք ընդ Հայաստան, տանք է փոսա գցենք ընդ կորելույա, ոչ մի օգնություն չի ասնելու, մեր ուղարկած օգնություն ուր է, խիմի չեմա չեն ասում ուր է, այո դա ճիշտ հարցեր են, ժողովուրդը ուզում են հասկանան, եթե ես մի բան ուղարկել եմ, ուզում եմ իմանամ ուր է, ասեք ուր է, տենանք ուր է գնացել, ուր է հասել, ինչ է իր նպատակին հասելը, վաղ ավելի շատ կուղարկեն, որովհետև ես գիտեմ ուղարկում եմ, հասնում է, այդ է մեր սխալը, որ չենք հետևում, եթե ուզում ենք հետևենք, չեն թողում հետևենք, ասում են գործուն է, գլուխներդ կուտեն, ոնց գլուխներդ կուտեն, բա ուզելուց ուզում են, չեմ ջոգում, ես հետ չեմ բերում, ընդ է ինչ-որ մեկի պադվալը, որ մնա, պդի էտո հանի շպրտի կամ շան պայ սարքի, ես այդ ամեն ինչ ուղարկել եմ իմ եղբայրների հետ, իմ ընտանիքից կտրել եմ, իրանք իրանց ընտանիքից կտրել են, որ նպատակին հասնի, այդ զինվորին հասնի, այդ ընտանիքին ու որ պետք է օգնությունը հասնի, կարիքը որ ունի, կարի իրանց հասնի, այ սենց բաները պետք է չլինի, այս գործողությունը որ մենք անում ենք, դա ստեի պետք է հայ համայքը հավաքվեր աներ այդ գործողությունը, ոչ թե մենք, այսօրվա վրա լավ վատը մենք կանք, ինչքանով կարող ենք մեր հայ ազգին օգնում ենք, մեր հայրենիքին օգնում ենք,
բայց համայք, ես ձեզ եմ ասում, Արա Աբրամյան, ստե հայերը հայ չեն, ստե պետջոխն են, ստե ինքան ընտանիքներ կան, ստելա կարիքը պետք, Հայաստանում օգնելը դա շատ լավ բանը, հայրենիք օգնելով դա սուրբ բանը, ես ոչի բան չեմ ասում, դա մայրնը, բայց ստեի հայերին պետք է օգնել, ուրեմն մենք այդ հնարավորությունը չունենք, մենք այդքան փողատերներ ունենք, այդքան լավ անունով մարդիկ ունենք, ես ոչ մեկի փողը ոչ ուզում հաշվում ոչ էլ, բայց մենք հայ ենք իրան հայ չեն, չեք կարում այդ հայերին միացնեք, մի հատ դպրոց հայկական սարքեք ամեն մի ռեգիոնում, Ռուսաստանի, ամեն մի քաղաքում թոլինի, ամեն մի ռեգիոնում 100 քաղաքներում հայկական եկեղեցիներ սարքեք, մեր դպրոցները հայկական սարքեք, մշակույթով պետք զբաղվել, ոչ մեկ չի զբաղվում, ոչ մեկ այդ ամենը չի անում, բայց ինչի համար եք դուք պետք, որ 8000 մանեթ փող վերցեք մեզի, մեզանից, որ վերադարձնելու փող տուն ուղարկեք հայրենիք, մարդ եկել է դիմել է հայ համայք, այդ մարդուն ասում են, չենք կարում ձեզ ուղարկենք, ոչ փողը կարանք տանք, ոչը գնացեք եկեղեցի, գնում է եկեղեցի, եկեղեցին ասում է քեզ ինչ տանք, դա եղել է Կրասնադարում, մի տարի առաջ, եկեղեցին էլ ասում է, ես մոմի փող հազիվ ունեմ, ուր դուս քեզ այդ փողը տամ, ինչ անեմ, լավ էլի, լավ այդ տղեն գոնեմ եկավ իմացա, որ Կրասնադարում կա Բրատյա Արմենի առայս գրուպան, քտավ մեզի ասում է տղեկ ջան, մի բան անեք, էթամ էլի ինչ պետք է ես կանեմ, մի տեղ էթամ աշխատեմ, այդ փողը, այդ ամեն ինչը, տոմսի, այդ տղում վերեցինք մեր տուն, ասում ենք մնաս, թե ինչքան պետք է, այդ երկու շաբաթվա մեջ մեզի ֆուտբոլի տեին անում, այդ վերադառնալու թուղթը չէին կարում սարքեին, չէին ուզում սարքեին, չէին ընդունում, Կրասնադարից Ռաստով գնալն է այդքան հեշտ չի, տեղեք մի քանի անգամ էթել գնալ, 300 կիլոմետր, 260-270 կիլոմետրը, բայց ճիշտ է, հլը վերջում էլ 8000 մանեթ փող վերցեցին, իրանք պետքա ոչ թե փող վերցեին այդ թղթի համար, այդ թուղթը, այդ ինքը չի հանել իրա ջեբից այդ փողը տվա, որ իր փողը հետ դնի իրա ջեբը, դաժե թե պետք լինի ինքը իրա ջեբից կարար հանել ուղարկեր, ինքը դեսպանն է, մեր յուկ ֆեդերալնի օկրուգի դեսպանն է, բայց ինչի համար է ինքը պետք, ինչի համար, մենք տոմսը առանք, այդ մարդուն ամեն ինչ ինչ որ պետքա, ոնց պետքա ուղարկեցինք, բայց եթե մենք չնենք, համայք, հասկանում եք ինչ եմ ասում, տենց բաներ շատ բաներ կան, որ ասում ենք, մեր հայ ընտանիքի տունը վառվեց, ոչ մեկ չօգնեց ոչի բանում, ոչ մի բանում չօգնեցին, ես տենց շատ բան կարամ ասեմ, ինչ են արա, չօգնեցին, շատ, ու մենակ ես չեմ ասի, ես այս ամեն ինչ ասում եմ բոլորի կողմից, այսօր ամեն ինչ ինչ կատարվում է, մեղավորությունը դուք եք, որ դուք չեք կարում այս ամեն ինչը սարքեք, նենց որ ճիշտ լինի, դուք պետք է մեզ այսօր միացնեք, դուք պետք է նենց անենք, որ մենք իրար հետ լինենք, դուք կպատասխանեք ամեն մի հայ իրան գեներալի տեղը դնում, հա վատ է, տենց էլ կա, ինչ անենք, էդի մենք ենք, բայց այդ գեներալներին էլ պետք հավաքել, գեներալների մեջ էլ կլինի մարշալ, որին կարելի է լսել, որը կարելի է այդ ճանապարհին կտանեն, մենք էլ գեներալները իրար հետևից կթանք, բայց ով այդ գործողությունը արե, ով այսօր այդ ամեն ինչ արե, չեն արե, չեն անում, չեն ուզում անեն, գոնե այսօր սկսեք արեք, միացրեք մեզի, որ մենապատակ ենք ստանանք,